Բարև ձեզ Նյուզեյեմի եթերում Talk Time-ն է, այսօր մեր տաղավարում է ազգային ժողովի նախկին փոխոստնակ հանրապետական Էդուարդ Շարմազանովը։ Պարոն Շարմազանով, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Անդրադառնանք նախ երեք տեղ ունեցող ամբողջ օրը մարտական գործողություններին Հայաստանի սահմանին Սյունիքում, բայց նաև տեղեկություններ կար, որ տարբեր մարզերում նաև զինտեխնիկա է ծանր կուտակում Ադրբեջանը։ Ի վերջո, ինչ խնդիր է այս պահին իր առաջ դրել Ադրբեջանը եւ եթե հիշենք դրան նախորդեցին նաև Գորիսկապան մայրուղում մաքսակետերի տեղակայումը, ճակատենում նաև։ Ի վերջո, ո՞րն է այս պահին Ադրբեջանի խնդիրը։ Առհասարակ եւ այս պահին Ադրբեջանի խնդիրը մեկն է, հնարավորինս մեծ ճնշում բանեցնել հայկական կողմի վրա, օգտվելով հայկական կողմի եւ կոնկրետ կապիտուլյացիայի խորհրդանիշ վարչապետի ապազգային եւ ոչ պրոֆեսիոնալ վիճակից եւ հնարավորինս շատ զիջումներ կորզել։ Այս իրադարձությունը այսօր չէ որ սկսվել է, այսօր տեսանելի դարձավ կամ երեք, բայց մայիսի 12-ից սկսած Հայաստանի ինքնիշխան տարածքում գտնվում են ադրբեջանական զորքեր եւ հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ այդ վարչապետ կոչվածը ինքն էր հայտարարում, որ Հոսեև լճի 30%-ի համար հո պատերազմ չենք հայտարարում։ Ինքն էր դեռևս 20 թվականի դեկտեմբերի 18-ին, ինչպես ինքը հրապարակային հայտարարեց պարլամենտում, միազնյա որոշում կայացրել եւ իր, այսինքն Նիկոլ Փաշինյանի հրամանով հայկական զինուժը մի քանի տասնյակ կիլոմետր հետ էր նահանջել Սյունիքի բարձունքներից ու դիրքերից, որոնք ունեին ռազմավարական լուրջ նշանակություն։ Նույն այդ Նիկոլ Փաշինյանը, որը կապիտուլյացիայի սիմվոլն է, ինքն էր կառավարության լիստում հայկական բնակավայրերը անվանում թուրքական տեղանուններով։ Ավելին, ինքն էր Գորիսկապան 21 կիլոմետրը ընդունում, որ թուրքական է, բայց սրանից մեծ նվեր, դե թուրքերները մտածել են, դե եթե Սև լճի 30%-ը կարան գրավեն, եթե կարան Գորիսկապան ճանապարհը գրավեն, եթե ամեն ինչ կարան գրավեն, եթե կարող են մաքսակետեր դնեն, ինչի սա էլ չանեն, որովհետև դեմը բան չկա։ Եվ ես կարծում եմ, որ կա նաև այս process-ում բավականին լուրջ չերևացող կողմ, որովհետև մենք միայն բաց աղբյուրներից ենք ինֆորմացիա ստանում, փակ աղբյուրներ էլ կան, այդ փակ աղբյուրները շատ ավելի մութ են, շատ ավելի գաղտնի են, բայց քաղաքական փորձառությունս ինձ հուշում է, որ այս արարածը ռուսների ներկայությամբ ինձ տենց է թվում, որոշակի բաներ է խոստացել Թուրքիային եւ ադրբեջանցիներին, չմոռանանք, որ նույն Նիկոլը կառավարության նիստում մի քանի անգամ տարբեր նիստերի ընթացքում խոսում է, որ ինքը դրական ազդակներ է ստացել Թուրքիայից։ Իսկ երեք արդեն իր հայտարարության մեջ ասում է Ադրբեջանին ջերմերան պաշտպանները նկատի ունի ըստ ումա Թուրքիային, բայց Ադրբեջանի ջերմերան պաշտպաններին ինքը ընդամենը մի ամիս առաջ անվանում էր դրական ազդակ տվող։ Սա մեծ Ինչ է փոխվել, պարոն Շարմազան, ինչու հիմա 18 թվականի, սա մեծ աշխարհաքաղաքական խաղ է ըստիս։ Սկիզբը դրվել է 18 թվականի, այսպես կոչված Թավշյա հեղափոխությամբ, որի արդյունքում Հայաստանը կորցրեց իր պետական ինքնիշխանությունը եւ աշխարհաքաղաքական համապատասխան կենտրոններ Հայաստանում նշանակեցին իրենց դրածոյին, որի համար էական չէր նա որ աշխարհաքաղաքական կենտրոնի հետ այդ պահին ավելի սերտ կաշխատի, միայն թե ամրապնդի իր աթոռը։ Եվ այդ Թավշյա հեղափոխություն կոչված իսկ իրականում պետականաքանդ շարժման նպատակը երկուսն են եղել, ես բազմիցս դրա մասին խոսել եմ եւ դժբախտաբար երևում է դրա ճշմարտացիությունը, մեկը որ Արցախում ունենանք հակահայկական լուծում, ինչը տեղի ունեցավ, պատերազմով հողեր տալ, հետո ասել բոլորը մեղավոր են բացի իրենից, եւ երկրորդը աշխարհաքաղաքական խնդիրներում արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն եւ փորձել նաեւ Հայաստանի պաշտպանության խնդիրները դնել հապկի, իսկ մասնավորապես Ռուսաստանի Դաշնության վրա, հետագայում ասել, որ դե եթե Ռուսաստանը մեզ չի պաշտպանում, մեր ինչին ապետ, մենք կգնանք դեպի այլ ուղղություն եւ այստեղից վերջնական նպատակը կլինի 102-րդ ռազմաբազայի հեռացումը։
Ինչ եղել է Սաակաշվիլիի Վրաստանում, նույն սցենարով։ Այդ իմաստով ես կարծում եմ, որ 3 նման փորձ արվեց քաղաքական մեծամասնության կողմից։ Տեսեք, մի կողմից նրանք հայտարարում են Անվտանգության խորհրդի վայ-քարտուղարը հայտարարում է, որ Ռուսաստանին դիմել են, բայց 3 ամբողջ օրվա ընթացքում մենք տեսանք, որ Ռուսաստանի որևէ մեկը պաշտոնապես չի դիմել։ Իսկ սա միշտ պետական հարաբերություններ են, սա թամադա նշանակել չէ, էլի, որ բան ասես ախպեր ջան, դու թամադան ես, դու քավորը չէ։ Այսինքն իմիտացիա էր զուտ, եթե բանավոր։ Այո, իմիտացիա չէ, մտածված, ըստ իս, մտածված հակառուսականության քարոզ, մտածված, որին լծվեցին նաև ԿՊ-ի որոշ падգամավորներ եւ 3 ամբողջ օրը նրանք մի ձեռքով տպավորություն են ստեղծում, թե օգնություն են խնդրել Ռուսաստանից, մյուս ձեռքով շանտաժի են ենթարկում Ռուսաստանին։ Դες բան չի լինում, էլի, ասինքն տեսեք, ես որ ստեղ Ռուսաստանի պաշտպանը չեմ, ես ինչ ասում եմ, Հայաստանի պետական շահից ելնելով եմ ասում։ Տարածաշրջանում կա 2 բանակ՝ ռուսական, թուրքական, այլ բան չկա։ Եվ որպես Ռուսաստան, եթե չանես, էս կանեմ, ինչ ես անելու։ Գնալու ես Թուրքիայի գիրկը, որ Ռուսաստանը քո խելքից են լիներ, զինադադարը չկանգնացներ, ու թուրքերը 41-ի փոխային 141 առաջ գային։ Ովքեր էին քեզ օգնելու, թուրքերն ու ադրբեջանցիները։ Ով։ Ես կարծում եմ, որ 3 ինչ-որ տեղի ա ունեցել, դա շատ հակապետական գործողություն ա եղել։ Ինչ վերաբերում է իմիտացիայի, թե իմիտացիա չէ, իհարկե իմիտացիայի, ասեմ։ Առաջինը չի եղել որևէ գրավոր դիմում ավարտել։ Եթե մենք դիմում ենք ՀԱՊԿ-ին, կներեք Ռուսաստանին, զուտ ձևական, բայց մենք այլ օգնող ձեռք չունենք։ Սա ավարտեմ ասում, տեսեք։ Առաջինը որևէ գրավոր ընթացակարգ չի եղել, չեն դիմել այս մարդիկ։ Բանավոր դիմել է, դա դիմել չի։ Պետրոսի հյուր լինելով կամ չգիտեմ Պողոսի հյուր լինելով հմեկով կամ այ հեռուստաընկերությամբ խոսելը, դա միշտ պետական ընթացակարգ չի։ Սա մեկ։ Երկրորդը դիմողը պետության ղեկավարն է կամ գործադիրի ղեկավարն է։ Ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը նման լիազորություն չունի։ Սա երկրորդ։ Երրորդ։ Երեք մենք 2 լուր ենք իմացել վարչապետի պաշտոնը բազմած կապիտուլյացիայի խորհրդանիշից, մեկ անվտանգության խորհրդի նիստում նրա ելույթներ, որտեղ որևէ բառ, որևէ նախադասություն չկար Ռուսաստանին դիմելու մասին, կրկնում եմ, չկար։ Եվ երկրորդ, Կրեմլին-Ռում մտնում ենք, 3 Պուտին, Փաշինյան հեռախոսազրույց է տեղի ունենում Փաշինյանի նախաձեռնությամբ եւ ելի այդ հաղորդագրության մեջ որևէ տող, որևէ բառ չկա, որ Հայաստանի իշխանությունը, վարչապետը դիմել են Ռուսաստանին, որպեսզի օժանդակեն։ Դրա համար 3 Հայաստանի Հանրապետական կուսակցությունը մինչ այդ ես նշել եմ, որ պետք է դիմել ոչ թե ՀԱՊԿ-ին, կա 95 թվականի ռուսական ռազմաբազայի մասին պայմանագիր, որ 2010-ին թարմացվել է Սարգսյան-Մեդվեդև արձանագրությամբ եւ ըստ այդ արձանագրության 2010 թվականի Սարգսյան-Մեդվեդև ռուսական ռազմաբազան իրավունք եւ պարտավորություն ունի Հայաստանի իշխանությունների դիմելու պարագայում պաշտպանի ոչ միայն հայ-թուրքական, այլ ողջ Հայաստանի արտաքին սահմանները, այդ թվում նաեւ հայ-ադրբեջանական։ 3 դուք պարլամենտում որևէ նման բան լսել եք, 3 իշխանությունից որևէ նման բան լսել եք, ոչ։ Հետևաբար նպատակը մեկն էր, ինչպես Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ մինչ այդ փորձում են սեփական մեղքերը, ձախողումներն ու ֆիասկոն գցել նախկինների վրա, հիմա էլ այս ֆիասկոն, այս ձախողումը փորձում են գցել Ռուսաստանի գրպանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նույն այդ եթերում, պարոն Շարմազանով, նաև այսպիսի մի արտահայտություն արեց, որ եթե ռուսական կողմից չունենան համապատասխան արձագանք, նրանք նաև միջազգային գործընկերներն այսպես կդիմեն։ Եվ այդ հարցազրույցի ընթացքում հետաքրքիր, որ չնայած օրվա հետ կապ չուներ, բայց հիշեցին, որ Հայաստանի վարչապետը մասնակցելու է ԱՄՆ նախագահի հրավերը ընդունելու։ Այսինքն մի ձեռքով մենք Ռուսաստանին դիմում ենք, մյուս ձեռքով Ռուսաստանին այսպես վարկաբեկող հայտարարություններ են անում կամ շանտաժի ենթարկում, հետո էլ նաև հիշեցնում, որ մենք կարող ենք այլ գործընկերներ ձեռք բերել այս ընթացքում։ Լավ տեսեք, այսօր Հայաստանի իշխանությունը քաղաքականության հետ այնքան կապ ունի, որքան ես վատերպոլ է, էլի, ես չգիտեմ, կամ բալետի։ Միգուցե բալետի մասին ավելի կապ ունեմ ես, քան սրանք քաղաքականության։ Ինչ է քաղաքականությունը։ Քաղաքականությունը պետք է զերծ լինի զգացմունքներից, էմոցիաներից,
պահի տակ արված հայտարարություններից։ Առավել ևս եթե այդ պահի տակ արված հայտարարությունները միշտ լինում են անհեթեթ եւ հիմար։ Երկրորդ, քաղաքականությունը պետք է լինի հաշվարկ, պետք է լինի ռազմավարություն։ Ո՞րն է սրանց ռազմավարությունը։ Ինչ է նշանակում եթե հենց մի հատ քեզ նայի ու մի հատ նայի դիմացի պետությանը։ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Չինաստանը, Բրիտանիան դրանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներ են։ Նրանք աշխարհի գերհզորներն են։ Դու մտնում ես Facebook-յան 1000 կամ 5000 լայքի համար, լոպազ լամիշ եք լինում։ Թե եթե սենց չնի, տենց կանեք, 44 օրյա պատերազմի ընթացքում էլ Մարտամեկը իր ընտանեկան թերթում անանուն հոդված գրեց, այդ Մարտամեկը մի կառավարությունում վարչապետի աթոռին է նստած։ Այդ իր ընտանեկան թերթում անանուն հոդված գրվեց, որտեղ նշվում էր, որ դե եթե Ռուսաստանը սես չանի, թուրքերի հետ կբանակցենք։ Արդյունքում տեսանք, էլ ինգա Ռուսաստանի ոտերը։ Հիմա ինչ ենք ուզում։ Այդ ով է այդ գործընկերը։ Հիմա 10 տնամ Թուրքիան, տարածաշրջանում երկու բանակ կա, ռուսական եւ թուրքական։ ՆԱՏՕ-ի թուրքական եւ ռուսական բանակը։ Այլ աշխարհաքաղաքական մեծ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմել է։ Իսկ 44 օրվա ընթացքում այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, այդ տարբեր արևմուտքի ներկայացուցիչները, այդ իր ժողովրդավարությունը, երեք լստեսել ենք, չէ՞, բոլորի հայտարարությունները։ Բոլորում, բոլորի առանց բացառությամբ հայտարարություններում, բոլորի եղել է հավասարության նշան, ընդհանուր ինչ-որ ձևակերպում։ Այն դեպքում, երբ որ սրանք իրենց համարում են ժողովրդավարության բաստիոն, իսկ Ալիևը տարածաշրջանային տիրան կամ ավտորիտար պետության առաջնորդ։ Իսկ ուր է։ Սրանք նույնիսկ արտաքին քաղաքականություն որևէ բան չեն կարող աշխատել։ Իսկ այդ հիմար տգետ հայտարարությունները դրանք վնաս են բերում Հայաստանին։ Ես կրկնում եմ, այստեղ Ռուսաստանի շահերի պաշտպանը չեմ։ Իհարկե ես ինքս հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների ջերմեռան պաշտպան եմ։ Որովհետև այլընտրանքը դա Հայաստանի թուրքական վիլայի դառնալն է նաև։ Բայց չի կարելի անել հիմար տգետ հայտարարություն, որից կտուժի ոչ թե ինքը, իրանց կարող է շատ լավ ձեռա տալի թուրքերի հետ լավ լինել, այլ Հայաստանի քաղաքականությունն ու անվտանգությունը ու քաղաքացիները։ Իսկ ուրեն է իրանց դաշնակիցները, կամ իրանց ով է առհասարակ բանի տեղ դնում։ Բայց ես կրկնում եմ, որ սա չեմ բացառում, որ սա ծրագրված է լավ, որովհետև այս մարդիկ իրենց ամբողջ գործունեության ընթացքում գոնե մինչև իշխանության գալը եւ հատվածաբար նաեւ իշխանության գալու ժամանակաշրջանում եւ դրանից հետո եղել են հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների հակառակորդներ։ Այդ բացեք նայեք, ազգային ժողովում քանի հոգի նախագահությունում կան նստած, որ Նավալնիի նկարով կամ Նավալնիի բանով Ռուսաստանի դեսպանության միտինգ էր անում։ Նույն իրաց կեսրովա վարչապետ կոչվածը Եվրասիական տնտեսական միությանը դեմ էր։ Կանգնում հայտարարում էր, ասում էր, թե Ռուսաստանի համաձայնությամբ ապրիլյան պատերազմը։ Այլ բանա, որ հետո դարձավ վարչապետ, գնաց այնտեղ սպասիբլների շարք էր ասում։ Բայց չի կարելի անել քայլ, որը քեզ վնաս կբերի։ Ես չեմ կարծում, որ սա միայն տգիտության արդյունք է։ Հասկանում եք, պատահականությունը կարող է մեկ-մեկ էլ պատահաբար դիմացինի դարպասին գոլ խփես, էլի, բայց պատահաբար միշտ քեզ գոլ խփել է, դա արդեն միտումնավորություն կա։ Եվ նմանատիպ հայտարարությունները դրանք հակապետական են, հակապետական։ Դուք պատկերացնում եք, հետո տեսեք, ասում եք Ռուսաստանը ակնհայտ է, չէ՞, որ եթե նոյեմբերի 9-ի զինադադարը չլիներ, այլ բան է, որ հոկտեմբերի 19-ին սա ունեցել է հնարավորություն կանգնեցնելու եւ չի կանգնեցնել, որի մասին խոսվել է եւ մեր կողմից եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարության կողմից, եթե նոյեմբերի 9-ին ռուսական խաղաղապահները չմտնեին, ես շատ հավանական եմ համար, որ ոչ միայն Ղարաբաղում, այլ նաև միգուցե նաև Հայաստանի որոշ հատվածներ այսօր ադրբեջանցի կօկուպացնեին։ Չնայած դրանք հաջողությամբ արեցին նոյեմբերի 9-ից հետո Նիկոլի իշխանության պարագայում։ Մի բան պետք է ֆիքսենք, որ այս իշխանությունը Նիկոլ Փաշինյան կապիտուլյանտի գլխավորությամբ շարունակում է հանձնել, շարունակում է տալ իրենց իսկ պնդումով 41,000 քառակուսի կիլոմետր, չէ, 41 քառակուսի կիլոմետր տարածք Ադրբեջանը վերցրել է։ Այդ ում օրոք նախկինների օրոք, հանրապետականների օրոք մարդիկ Գորիսից Կապան շատ հանգիստ գնում էին։ Շատ հանգիստ։ Մարդիկ Ճակատենից Կապան հանգիստ գնում էին։ Մարդիկ, որ գնում էին Ղարաբաղ, թուրքական դրոշ ու ադրբեջանական դրոշ չէին տեսնում։
Եվ ինքը երբ որ ասում է խաղաղության դարաշրջան են բերել, ուրա էսա խաղաղությունն է, քանի զոհ ունենք։ Այս բոլոր զոհերի պատճառը իր տգետ քաղաքականությունն է։ Միջալես նույն քաղաքականությունն է, ինչ որ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ զոհերի հետ կապված, նաև վիրավորների։ Մինչ իշխանության ներկայացուցիչը հայտարարում է, որ 15 զոհ ունենք, Պաշտպանության նախարարությունը ընդամենը 1 զոհի մասին է խոսում։ Այսինքն այս հարցում էլ էլի նույն տեղեկատվական խնդրի մեջ ենք, ինչ 44-օրյայի ժամանակ, այսինքն այստեղ էլ խնդիր կա, ինչ է։ Բայց նույն մարդիկ են, Ռուզաննա ջան, մենք ինչ ենք սպասում։ Ես առհասարակ մենք ինչ ենք սպասում։ Օրինակ ես սրանց ոչ մի հարց չունեմ տալու։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Ինչ ենք սպասում։ Մարդկանցից, որոնք բերել են պատերազմ, իրանց հիմար տգետ հայտարարություններով, սրանք գեղի կլուբը, արևելյան բազարը, նույնիսկ արևելյան բազարն ավելի կներեք, ավելի մակարդակով է, քան սրանց վարած քաղաքականությունն է։ Ոնց կարելի է պարլամենտից շանտաժ անել մեկին, ով քո ռազմավարական հիմնական դաշնակիցն է, եւ պատերազմի դեպքում միակ տեղն է, որ քեզ սնարյատ կարա տա, զենք կարա տա կամ քեզ օժանդակի։ Ոնց կարելի է դրան շանտաժ անել։ Ոնց որ ես իմ տունը հաց չլնի, ես իմ հարևանին հաց խնդրեմ, որ իմ երեխեքին կերակրեմ, մի հատ էլ ասեմ, եթե չտաս, տենց կանեմ, նես կանեմ։ Բան էլ ինձ հաց կտա։ Հասկանում եք, այս որևէ տրամաբանության մեջ չի մտնում։ Սրանք չգիտեմ, էլի գեղի կլուբի հետ են խառնել, գավառը մեծ քաղաքականությունը։ Չի կարելի, սրանք ապրում են Facebook-յան լայքերով։ Ջան, տարանք, փշրինք, էս արինք, այն արինք, վсё։ Էսա, այդ Facebook-յան լայքերի արդյունքում է, որ այս իրավիճակն է։ Նույն այսօրվա այդ ղեկավար կոչվածը տենց է ապրում, ինքը չունի ռազմավարություն, ինքը չգիտի ինչ է ուզում։ Ճիշտ էր ասել հռետորներից մեկի կողմից, որ սա Հայաստանը ապրում է 24 ժամյա ռեժիմով։ Քնում են, արտանում են, նայած ոնց կորոշի։ Նայում ատերմա Facebook-ում ինչն է շատ, դե տենց անենք ժողովրդին ինչ դուրը կգա։ Կամ ոնց անենք, որ լավ լինի։ Լավ, կամ որ կանգնեմ, կամ ռազմավարական հարաբերությունները, դաշնակցային հարաբերությունները, տարիներով, տասնամյակներով քարի վրա դրվելով ստեղծվել են։ Դրանք այսօր չէ որ ստեղծվել են։ Նույնը գործընկերային հարաբերությունները։ Մի օրում դու չես կարա սարքես նոր հարաբերություն, բայց կարաս մի վայրկյանում փչացնես։ Հիմա այսքան բանից հետո քո դաշնակիցը քո ղեկավարությանը պետք է վստահի, ոչ, վերաբերվելու է վասալի նման, ճորտի նման։ Ես դրա համար եմ ասում, Հայաստանի փրկությունը սրա հերացումն է, ազգային համաձայնության պրոֆեսիոնալ կառավարության ձևավորումն է, որը կունենա առանց հիմնված զգացմունքային եւ տգետ գնահատականների լուրջ ռազմավարություն եւ լուրջ նպատակներ եւ կարողություն աշխատելու թե հարևանների, թե աշխարհի գերհերձողների, թե նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության հետ։ Դա արդեն ընդդիմության խնդիրն է հեռացնելը։ Ինչ է արվում, էլ ինչ պիտի անի Նիկոլ Փաշինյանը, որ ընդդիմությունը ավելի ակտիվ գործի, պարոն Շարմազան։ Գիտեք, մի բան ակնհայտ է, որ այսօր ես որ գնացել էի Արցախ, ընդեղից մի հատ գրառում արեցի, ասեցի կապիտուլյանտին, կապիտուլյացիայի խորհրդանիշին հեռացնելուց առաջ մենք պետք է հաղթենք հուսահատությունը։ Ես տեսնում եմ, որ մեր հասարակության մեջ կա հուսահատություն, կա կրավորական կեսվածք, կա ապաթիա, եւ այդ ամենը կրկնապատկվել է հունիսի 20-ի ընտրություններից հետո։ Բայց մենք պետք է մեր մեջ ուժ գտնենք եւ հաղթենք այդ ապաթիան եւ հուսահատությունը, որովհետեւ առանց դրա մինչեւ մեջ կճուղես, մինչեւ ոգին չամրացնես, իսկ այսօր մեր ոգին ջարդված է։ Դա բնականել է, որովհետեւ ի վերջո վերջին 30 տարվա, 30 չէ, 100 տարվա պատմության ընթացքում ամենամեծ հարվածն ենք ստացել եւ շարունակում ենք այդ հարվածները ստանալ այս ապաշնոր եւ տգետ իշխանության քայլերի արդյունքում։ Ինչ պետք է անի ընդդիմությունը, հիմա հեշտ է այս կանգնեմ ընդդիմությանը խորհուրդներ տամ։ Պետք է բոլոր այն մարդիկում համար Հայաստանը թանկ է, պետք է մտածեն, ես վստահ եմ, որ ինձնից ավելի իմաստուն, ավելի խելացի, ավելի փորձառու մարդիկ կան, որոնք ավելի շատ ինֆորմացված են, պետք է միավորվել, պետք է մի կողմ դնել սեփական ամբիցիաները եւ փորձել առանց վերամբարձ ոսկերի եմ ասում, փորձել փրկել Հայաստանը, որովհետեւ Հայաստանի գահավիժումը
դեռ հատակին չի հասել։ Իսկ Նապոլեոնն ասում էր անհնար է կանգ առնել գահավիժման ժամանակ։ Իհարկե, սա է գահավիժեցնում, բայց Հայաստանն էլ հետն է գահավիժում։ Մենք դեռ հատակին չենք հասել։ Երբ որ նոյեմբերի 9-ն էր եղավ կապիտուլյացիան, շատերին թվաց, որ վերջ ամեն ինչ վերջացած է խաղաղության դարաշրջան, դե ինչ եղավ։ Հատակը Սյունիքն է։ Չեմ կարող ասել հատակը։ Հատակը միգուցե լինի փաստացի պետականության կորուստը, չնայած այսօր մենք գրեթե պետականություն չունենք։ Դուք հասկանում եք, մենք ունենք իշխանություն, որը չի կարող գնահատի եւ վերլուծի եւ քայլ կատի։ Քայլ կատելու համար դու պետք է իրավիճակը գնահատես, վերլուծես, նոր քայլ կատարես։ Սրանք քայլը կատարում են, վերջում գնահատում են, նոր վերլուծում են։ Սրանք սա թարս է։ Հասկանում եք, ամբողջ իր շրջապատում չկա մի հատ պրոֆեսիոնալ մարդ։ Ես լավ զարմանում եմ, երեք ազգային ժողովի նիստն եմ նայ, ասում լավ, սրանց մեջ մի հատ խելքը գլխի մարդ չկա, որ կանգնի ասի, տղեկ, ես ինչ եք հայտարարում։ Ես ուզում եմ երկուսին SMS գրեմ, ասեմ, արա, խելքներդ հետ եք տվել։ Էս ինչ հակառուսական բան է, սրանից դուք Հայաստանին օգուտ եք տալի։ Էլի ռուսական միջնորդությամբ չէ կանգնեցվեց։ Միակ հույսը, որ կարող է ազդել Ալիևի վրա քիչ թե շատ ազդում է երկու գործիչ։ Դա Պուտինն է եւ Էրդողանն է։ Էրդողանին չեք կարող դիմել, եթե կարող են դիմել իրենք իմանան, չեմ կարող ասեմ։ Եվ Ռուսաստանն է։ Այլ ուժային կենտրոններ 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ չեն կարող ազդել Ադրբեջանի քայլերի վրա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանի քայլերը նաեւ սատարում են ստանում Թուրքիայի բարձր ղեկավարության կողմից, նշանակում է այդ մի տեղը կա, որ կարող ես դիմել։ Այդ մի տեղն որ դիմում ես, դրանց վրա էլ ցեխ եք շպրտում։ Ես չեմ դրա իմաստը ո՞րն է, էլի։ Հիմա սառեցված է այսպես այս կոնֆլիկտը կարծեք թե երեկվանից սկսված եւ էլի ռուսական միջնորդությամբ է կանգ առել, բայց նաեւ էլի Ռուսաստանից հապկի ղեկավարը հայտարարեց, որ լարվածությունը շարունակվում է Հայաստանի Ադրբեջանի սահմաններին։ Այսինքն այս պահին ինչ կարող է վերաճել այս իրադարձությունները, ինչի կարող են հանգեցրել եւ հնարավոր նորից վերսկսում եւ ո՞րն է այսպես խաղադրույքին։ Ամեն միջանցքն է Ադրբեջանցիք միջանցք են ուզում, հստակ։ Իմիջալոց այդ, որ ինքը ասում է միջանցք չկա, տեսակ որ խափում էր։ Որովհետև նախորդ կառավարության նիստին ինչ ասեց ինքը։ Ասեց դե մաքսակետերը տեղակայվել են, քանի որ եթե մաքսակետերը չտեղակայվեն, այլընտրանքը միջանցքային տրամաբանություններ։ Մեկը չկար ասել, տո խելոք։ Բայց մի տարի երթում էր ուտում, որ միջանցքի թեմա չկա։ Բա ո՞նց միջանցքի թեման առաջացավ։ Հիմա վաղն կասի, եթե միջանցքը չտայի Սյունիքների տալու, վաղն կասի, եթե Սյունիքը չտայի Վայքների տալու, վաղն կասի, եթե Վայքը չտամ Երևանն եմ տալու, վաղն կասի, եթե Երևանը չտայի, ես չգիտեմ, հպարտ քաղաքացիներին էի տալու, ես չգիտեմ, հասկանում եք, մի բան ակնհայտ է, որ նույնիսկ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ միջանցքի տրամաբանությունը կա։ Այնտեղ գրված է, որ այդ Նախիջևանից դեպի Ադրբեջանի արևմտյան հատվածներ պետք է հաղորդակցությունը լինի եւ այնտեղ պետք է պահպանեն ռուս խաղաղապահները։ Այլ բան միջանցքը ի՞նչ է։ Երբ որ քո սուվերեն տարածքում այլ ուժեր կամ այլ պետություններ վերահսկում են որևէ ճանապարհ։ Ռուսաստանն է, հա, փառք Աստծո, որ Ռուսաստանն է, ոչ թե Թուրքիան ու Ադրբեջանն է, բայց միջանցք արդեն կան, դեռ գրված է։ Մի կռիվը նրա մեջ է, թուրքերն ուզում են իրենք վերահսկեն կամ չգիտեմ ինչ են պահանջում։ Մաքսակետի մասն էլ խոսք չկար, այսօր արդեն մաքսակետեր են դրված։ Եվ երկրորդը, որը շատ կարևորում եմ, մենք չգիտենք սա ինչ է խոստացել։ Որտեվ կա այսբերգի մի մասը։ Ես լինելով որպես նախկին պետական պաշտոնյա, բազմաթիվ բանակցությունների մասնակից, շատ լավ գիտեմ, որ հայտարարությունները դրանք իրական դիվանագիտության, իրական բանակցությունների ընդամենը 5-10%-ը կարող է լինել։ Շատ դեպքերում կարող է 1-2% լինեն։ Իրական 90-95%-ը մենք չգիտենք ինչ է։ Կամ եթե գիտենք, պետք է դեռ ստուգենք այդ։ Իհարկե մենք էլ ենք աշխատում մեր գործընկերների հետ, մեր դաշնակիցների հետ քննարկում ենք, բայց մի բան ակնհայտ է, որ ինձ թվում է, որ սա ինչ-որ մեկին բոլորին ամեն ինչ խոստացել է իր աթոռը պահելու, հիմա հերթ եկել է ինչ-որ մեկին գցելու։ Երեք փորձ կատարվեց ռուսներին գցելու։ Կհաջողվի, բայց իրանք այդ տարբերակը։ Գիտեք,
կարող է հաջող իր համար գերնպատակը Հայաստանը չէ, աթոռն է։ Կարող է մնա այս աշխարհում ինքը իր աթոռով, իր երկու ընկեր։ Էլի այդ աթոռով, բայց այդ աթոռը անապատում է, էլի, ես ինչ իմանամ։ Սա է խնդիրը։ Եվ այդ իմաստով մենք պետք է գիտակցենք, որ այս իշխանությունը արհավիրք է մեր պետության համար։ Հասկանում եք, ես ոչ իշխանության գալու նպատակ ունեմ, ոչ ցանկություն ունեմ։ Ես իմ գիտելիքները, իմ փորձը փորձում եմ ներկայացնել ինչ է կատարվել եւ ինչ է տեղի ունենում։ Ես ասել եմ, սիրելի ժողովուրդ, նոյեմբերի 9-ից հետո ասել եմ, չէ, դրա համար ձերբակալվել ենք, դրա համար մեզ ձերբակալեցին։ Եթե այս մարդը մնաց, այս քաղաքական ռեժիմը մնաց, մենք նոր կորուստներ ենք ունենալու։ Ունեցել ենք, չէ, կորուստներ։ Այսօր հիմա իրան փորձում է դնի սուպեր ազգային տղուտեղ, հեսա շուտով ազգային ժողովում կգնա այս հարցը պատասխանի, կասի դե տեսակ մենք պայքարեցինք, կռվեցինք, բան ասենց սուդի ձևական բաներ կանի, բայց ակնհայտ է, չէ, մայիսի 12-ին մտել էին։ Դու չէի արա, որ ասում էիր 30%-ի համար Սև լճի պետք է կռիվ անեն։ Դու չէի, որ ադրբեջանական տարածքները հենց հայկական տարածքների ադրբեջանական անվանումներ էր։ Դու չես հրամանտվել 20 թվականի դեկտեմբերին, որ 10 քանի կիլոմետրով հայկական զինուժը հետ նահանջի Սյունիք։ Դու չես Գորիս Կապան ճանապարհը ադրբեջանական համարում։ Դուք չես առանց ժողովրդի հետ քննարկելու թաքուն ընդամենը մի ժամ առաջ հայտարարել, որ այսօր ժամը 24:00-ից կամ դուք Գորիս Կապան ճանապարհում մաքսակետեր են դրվում։ Ինչի մասին է խոսքը։ Էդի մի նոր հիշեցին, այս կինոն նոր չի սկսվել։ Այս կինոն սկսվել է նոյեմբերի 9-ից առաջ էլ։ Եվ քանի դեռ մենք ունենք ապազգային իշխանություն, հաստատում թերթական անգամ պիտի ստորագրվի, ինչից խուսափում է Փաշինյանը եւ այս ճնշումներ են գործադրվում։ Դրա հետ չեմ կարող ասել ինչ պետք է ստորագրի, ինչ չպետք է ստորագրի։ Մի բան, ինչի հաստատում ստորագրել է, որ մաքսակետերը տվել է։ Հաստատում ստորագրելով է 20 թվականի դեկտեմբերի 10-ին բանավոր պայմանավորվածությամբ։ Դե մի բանավոր տենսա էլ հետ է։ Երևի կարծում եմ, որ երևի մի ինչ-որ որևէ բանավոր պայմանավորվածություն էլ եղել է։ Որտեւ այս մարդկանց ցերու չի։ Եթե իրան կարող են ժողովրդի հետևում, թիկունքում բանավոր պայմանավորվել ու մաքսակետեր դնել, 10 քանի կիլոմետր Սյունիքում նահանջի հրաման տալ, հողեր տալ, ինչ ասես անել։ Գորիս Կապանը արդեն Թուրքիայից դրական ազդակներ ստանալ, Վրաստանի ղեկավարության միջոցով թուրքերի հետ հարաբերություններ հաստատել։ Ես ինչ իմանամ ինչա գնում։ Մի բան ակնհայտ է, որ մենք ունենք մեծ խնդրեմ եւ Հայաստանի ներսում եւ միջպետական հարաբերություններում։ Սա խնդիր է եւ այդ խնդրի անունը Նիկոլ Փաշինյանն է։ Դրա համար եւ մենք ասել ենք, որ այս մարդը պետք է հեռացվի։ Ինչպես չեմ կարող ասել, բոլոր օրինական մեթոդներով պետք է հեռացվի, որ նամուս թասի պետականություն ունենային, 1000 անգամ արդեն դիումը գրել գնացել են, բայց իրաց նպատակը մեկն է։ Հայաստանը որպես ազգային գործոն վերացնել տարածաշրջանից։ Կարող է անունը լինի Հայաստան, բայց լինի իրականում ավելի շատ Էրմենիստան, քան թե Հայաստան։ Բայց օրինական եղանակով կհեռանա Նիկոլ Փաշինյանը։ Դե պետք է պայքարել օրինական եղանակով, որ հեռանա։ Այդ օրինական եղանակները շատ մեծ են։ Այնպես չի, որ սպառված է։ Շնորհակալ եմ։ Մեր տաղավարում էր Հանրապետական ազգային ժողովի նախկին փոխոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Կհանդիպենք։